Բարի երեկո, եթերում զինուժն է։ Նախ փոփոխության մասին։ Այսուհետև մեր հեռուստացրագիրը եթերը հեռարձակվելու շաբաթը մեկ անգամ ու նոր ձևաչափով։ Զինուժը եթերում կլինի միայն շաբաթ օրերին նախկին 30-ի փոխարեն 45 րոպե տևողությամբ։ Եվ այսպես առաջիկա 45 րոպեների ընթացքում ներկայացվելիք թեմաների մասին նախ համառոտ։ Հայ-կիպրական պաշտպանական համագործակցությունը որակապես նոր հարթությունում Հայաստանի պաշտպանության նախարարների առաջին պաշտոնական այցը Կիպրոս վերջին 15 տարիների ընթացքում։ Ծանր վարժանքներում հեշտ մարտադաշտում զորավարժություններ միտված զինծառայողների հմտությունների կատարելագործմանը զինուժի անդրադարձը վերջին օրերին գեր ծառաբեռնված զորավարժաններից։ Հայկական բանակի տանկերը, հաղթանակած տանկիստներն ու պարբերական վարժանքները զինանոցում ծանր թրթուրավորներն են։ Հայրենիքը սկսվում է սահմանից, որն առավել ամուր է սահմանամերձ բնակչի ու սահմանապահ զինծառայողի միասնությամբ։ Պատիվ ունեմ խորագիր մարդկանց մասին, որոնց առաքելությունը հայրենիքին ծառայելն է սահմանին, թիկունքում, ինչպես նաև հոսպիտալում, Սևակ Շահբազյանի սխրանքները վիրաբուժական սենյակից։ Հայկական կինոն օվկիանոսից այն կողմ ժամկետային զինծառայողի ճանապարհը դեպի Բրազիլիա և գլխավոր մրցանակի արժանացած ճանապարհի հեղինակը մեր կողքին ու մեր եթերում։ Ազգբանակը մանկապարտեզում երեխաների պատկերացմամբ ու հայրենասիրական կատարումներով։ Եվ կավճանկարներ, որոնք արտացոլում են մանուկների խանդավառությունն ու երազանքները հունիս 1-ին տոնական անցուդարձը պաշտպանության նախարարությունում։ Այժմ այս և մյուս թեմաների մասին առավել մանրամասն։ Այս շաբաթ Հայաստանի պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի գլխավորած պատվիրակությունը պաշտոնական այցով Կիպրոսի Հանրապետությունում էր, այց, որը կարևոր էր հայ-կիպրական փոխգործակցությանը նոր թափ ու նոր շունչ հաղորդելու համար, և այց, որը վայնասուն բարձրացրեց հարևաններ Թուրքիայում և Ադրբեջանում սպասելի կերպով ու հասկանալի պատճառներով։ Կիպրոսում էր նաև զինուժի նկարանող խումբը։ Դիվանագիտության մեջ կան ձևակերպումներ, որոնք առաջին հայացքից պետք է որ բնորոշեն, ասենք, երկու պետությունների հարաբերությունները, բայց ոչ միշտ է այդպես։ Լավագույն օրինակը Հայաստանի և Կիպրոսի հարաբերություններն են։ Ասել թե դրանք բարեկամական են, նշանակում է ոչինչ չասել։ Հայերն ու կիպրացիները իրավամբ եղբայրական ժողովուրդներ են, և այդ եղբայրությունը սկիզբ է առել ոչ հիմա, և ոչ էլ երեկ, այն առնվազն 2000 տարվա պատմություն ունի։ Հայաստանի պաշտպանական գերատեսչության արտաքին կապերի ուղղության վերջին ամիսների կտրուկ ակտիվացումը ակնհայտորեն խիստ նյարդային է դարձրել հարևան Ադրբեջանին և Թուրքիային, որոնք ուշադիր հետևում են բոլոր զարգացումներին, և այս առումով սպասելի էր, որ պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի պաշտոնական այցի Կիպրոսի Հանրապետություն պետք է վայնասուն բարձրացներ այդ երկրներում առավելևս այն ջերմ ընդունելության ֆոնին, որը ցուցաբերեց կիպրական կողմը։ Հայաստանի և Կիպրոսին կապող ընդհանրությունները միայն պատմական, քաղաքակրթական ու արժանապարքային չեն։ Երկու պետություններն էլ բախվում են մարտահրավերների, որոնց առանցքում միևնույն երկրներն են՝ Թուրքիան և Ադրբեջանը։ Ընդ որում, հաշվի առնելով թուրք-ադրբեջանական սերտացող համագործակցությունը, ակնհայտ է, որ համարժեք քայլերի կարիք է առաջանում։ Հայաստանն ու Կիպրոսը պայմանավորվում են ակտիվացնել շփումները պաշտպանական ոլորտում։ Հայաստանի պաշտպանության նախարարի պաշտոնական այցը Կիպրոս, որն առաջինն է վերջին 15 տարիների ընթացքում, այս առումով հարաբերությունների ռեստարտն է ազդարարում։ Երկու երկրների պաշտպանության նախարարները սկզբում առանձնազրույցի, այնուհետև ընդլայնված կազմով հանդիպումների ընթացքում մանրամասն քննարկում են փոխգործակցության խորացման ներուժը և փաստում, այն առկա է, իրացնել է պետք։ Այսօր ինձ համար չափազանց հաճելի այստեղ Նիկոսիայում հյուրընկալել Հայաստանի պաշտպանության նախարարին։ Ցանկանում եմ շնորհակալություն հայտնել Կիպրոս այցի համար, որն առաջինն է 2002 թվականից ի վեր։ Այս այցը կամրապնդի փոխշահավետ համագործակցությունը։ Մեր ընդհանուր նպատակն է բացահայտել դարավոր բարեկամության և համիրաշխության ավանդույթներ ունեցող երկու պետությունների անվտանգության, կայունության, խաղաղության և միասնական արժեհամակարգի հարցերում հարաբերությունները խորացնելու ամբողջ ներուժը։ Մենք բազմաթիվ ընդհանուր խնդիրներ ունենք տարածաշրջան, որում լրջագույն փոխակերպումներ են տեղի ունենում, ինչպես նաև ավելի գլոբալ մարտահրավերներ, ինչպիսին է, օրինակ, միջազգային ահաբեկչությունը։ Մենք քննարկում ենք մեր երկրներն ու ժողովուրդներին առավել արդյունավետ պաշտպանելու ուղիները և ձգտում ենք հնարավորինս խորացնել փոխգործակցությունը պաշտպանական ոլորտում։ Կիպրոսը 2015-ին հայոց ցեղասպանության 100-ամյա տարելիցի միջոցառումներին մասնակցում էր միանգամից նախագահի և խորհրդարանի խոսնակի մակարդակով։ Նախագահ Անաստասիադիսի հետ հանդիպման ընթացքում նախարար Սարգսյանը նշում է, որ Հայաստանը չափազանց բարձր է գնահատում այդ քայլը,
եւ դիտարկում այն որպես եղբայրական հարաբերությունների դրսևորում։ Կիպրոսի ղեկավարը առանձնատուկ ջերմությամբ է խոսում հայ համայնքի մասին, որը կղզում է արդեն 5-րդ դարից, լիարժեք ինտեգրվել է կիպրական կյանքին եւ նույն ժամանակ պահպանել իր ազգային ինքնությունը։ Հայաստանն անցում է կատարում խորհրդարանական կառավարման մոդելի, իսկ դա ենթադրում է, որ պարլամենտի դերը կտրուկ ակտիվանում է։ Կիպրոսի խորհրդարանի ղեկավարի հանդիպման առանցքում հայ-կիպրական հարաբերությունների խորացումն է։ Նախարար Վիգեն Սարգսյանի ամոզմամբ այս հարցում վերնշված պատճառով էապես շեշտադրվելու է խորհրդարանական շփումների կարևորությունը։ Միևնույն ժամանակ Վիգեն Սարգսյանը ուշադրություն է հրավիրում ընդհանուր մարտահրավերներին միասնական ուժերով դիմակայելու անհրաժեշտությանը նաև արտաքին քաղաքական հարթակներում։ Հայաստանն ու Կիպրոսը պետք է մեկտեղ են ուժերը այդ ուղղությամբ նույնպես հստակ գործող թուրք-ադրբեջանական ազդեցությունը չեզոքացնելու համար։ Այս հարցում նույնպես տարընթերցումներ չկան։ Կիպրոսի արտաքին քաղաքական գերատեսչության ղեկավարի հանդիպման առանցքում Ղարաբաղյան և կիպրական խնդիրները Իոաննիս Կասուլիդեսը համոզված է, որ սխալ է զուգահեռներ անցկացնել երկու այդ հիմնախնդիրների միջև և դա հասկանալի է։ Կիպրոսի հյուսիսային հատվածը թուրքերը բռնազավթել են, մինչդեռ Արցախը պատմական հայկական տարածք է, երբ Թուրքիան մեկ այլ թուրքական պետություն է ստեղծում սուվերեն պետության տարածքում, դա բոլորովին այլ է, քան որևէ ժողովրդի անկախության հռչակումը իր իսկ բնորանում։ Հայաստանն ու Կիպրոսը հաստատակամ են իրենց դիրքորոշումներում միմյանց համար չափազանց գայուն այս հարցերում։ Թուրքական օկուպացիան Կիպրոսում իրեն անընդհատ է զգալ տալիս։ Օրինակ, շրջելով մայրաքաղաքում գրեթե բոլոր անկյուններից տեսնում ես լեռը, որի վրա թուրքական դրոշն է գրառումը հպարտ եմ, որ թուրք եմ։ Այն երևում է նույնիսկ զինվորական պանթեոնից, որտեղ հանգչում են 1974 թվականի թուրքական ներխուժման ընթացքում զոհված հարյուրավոր կիպրացի զինվորականները։ Վիգեն Սարգսյանը հարգում է նրանց հիշատակը և ծաղկի պսակ դնում ուշարձանին։ Հայերը չափազանց լավ գիտեն, թե ինչ է նշանակում հայրենիքի համար զոհվելը։ Ֆիլակիզմեն ամնի մատան հենց այդպիսի երոսների նվիրված հուշարձան է։ Կիպրոսի բրիտանական գաղութացումից ազատագրվելու նախորդ դարի 50-ականների պայքարի ընթացքում մահապատժի ենթարկված մարտիկների վերջին հանգրվանն է։ Կիպրոսի բարձրագույն իշխանության բոլոր ներկայացուցիչների հետ հանդիպման ընթացքում առանձնատուկ նշվում էր հայ համայնքի դերը, այն ուժեղը, կազմակերպված և միասնական։ Հայերին այստեղ հարգում են ընդգծված կերպով։ Վիգեն Սարգսյանի հաջորդ կանգառը հայոց եկեղեցու առաջնորդարանն է։ Այստեղ են համայնքի ակտիվ ներկայացուցիչները, որոնք իրենց աջակցությունն են այդ նախարարին վաստավորապես ազգ բանակ գաղափարի կյանքի կոչման գործում։ Բոլոր կառույցներում մեջ Կիպրոսը կտարբերի մարդիսեմ ուրախությամբ և հպարտությամբ գտարբերի նաև իր հայախոսությամբ։ Մենք ամենտեղ ունենք հայրենակիցներ, որոնք իրենց անունով, իրենց համբավով, իրենց արած աշխատանքով 25 տարվա պատմություն ունեցող պետությունից շատ ավելի լավ հայտնի են։ Ու մեր գործը շատ կձուլանա, երբ մենք էլ խոսենք, որովհետև մինչև մեր գալը արդեն հայերի մասին գիտելու ունեն և հարգանք ունեն և վերաբերմունք ունեն։ Այդ առումով իրոք շատ բախտավոր ենք և ձեր ներկայությունը, համայնքի ներկայությունը, հոգևոր դասի ներկայությունը այստեղ շատ հստակ ուղղորդում է մեր և երկխոսությունը Կիպրոսի իշխանությունների հետ և բոլոր մեր գործերում միշտ մեծ աջակցություն և հնարան է։ Հայերի և կիպրասների անկյունաքարային ընդհանրություններից մեկը հավատքն է։ Համայն Կիպրոսի արքեպիսկոպոս Խրիզոս Թոմաս II-ի հետ հանդիպմանը Վիգեն Սարգսյանը շեշտում է, որ երկու եկեղեցիների միջև ձևավորված ամուր կապերը նպաստում են նաև միջպետական կապերի ամրապնդմանն ու հարաբերությունների խորացմանը։ Կիպրոսյան այցի հանրագումարը, երկու եղբայրական ժողովուրդները, որոնք հազարամյակների միասնական ճանապարհ են անցել, հիմա էլ ընդհանուր մարտահրավերներ ունեն, կարող են և պետք է առաջ շարժվեն կողք կողքին միասին, և այս հարցում տարընթերցումներ չկան։ Գևորգ Ալթունյան, Կարեն Պետրոսյան, Զինուժ։ Թողարկման այս հատվածում անցնող շաբաթվա բանակային անցուդարձի մի շարք թեմաներ համառոտ և մեկ տեսաշարով։ Հայաստանական համագործակցության ակտիվացում պաշտպանության ոլորտում մայիսի 31-ին պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Արտակ Զաքարյանն ընդունել է Էստոնիայի խորհրդարանի ազգային պաշտպանության հանձնաժողովի և արտաքին հարաբերությունների հանձնաժողովի նախագահներին։ Կողմերը կարևորել են խորհրդարանական կապերի ամրապնդումը, որը հիմք կհանդիսանա պաշտպանության ոլորտում հայաստանական հարաբերությունների խորացման ու զարգացման համար։
Հուժապավման կազմակերպումը ապրիլյան պատերազմի ժամանակ հիմնական ձեռքբերումներն ու բացթողումները, կատարված վերլուծությունների արդյունքները, փաստերն ու հետևություններն են քննարկվել կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալում։ Կարևորելով քառորյա մարտերի ընթացքում զինվորական բժիշկների կատարած ճիշտ եւ ներդաշնակ գործողությունները, Պաշտպանության նախարարի տեղակալ Արտակ Դավթյանը բուրսարարողներին հորդորել է շարունակել ծառայությունը նույնպիսի սրտացավությամբ, վստահեցնելով, որ երկրի ռազմաքաղաքական ղեկավարությունն անում է ամենայն հնարավորը ռազմաբժշկական ծառայությունը ավելի բարձր հիմքերի վրա դնելու նորագույն տեխնոլոգիաներով ու բժշկական արդի միջոցներով համալրելու համար։ Ռազմական ոլորտն առավել գրագետ ու հմտորեն լուսաբանելու նպատակով այս շաբաթ մասնագիտական դասընթաց է կազմակերպվել Պաշտպանության նախարարությունում հավատարմագրված լրատվամիջոցների ներկայացուցիչների համար։ Ռազմական լրագրություն թեմայով դասընթացի շրջանակում լրագրողներին հանդիպել են զինված ուժերի գլխավոր շտաբի պետ գեներալ լեյտենանտ Մովսես Հակոբյանը և Պաշտպանության նախարարի առաջին տեղակալ Արտակ Զաքարյանը։ Քննարկվել են բանակային խնդիրներին առնչվող տեղեկատվության տրամադրման ու հրապարակման, զինված ուժերում տեղի ունեցող իրադարձությունների լուսաբանման առնչվող հարցեր։ Ակնկալիքներս բավական մեծ են և հուսով եմ, որ այս մեկ շաբաթյա դասընթացի ինձ կտա ավելի շատ գիտելիքներ ռազմական ոլորտը լուսաբանելու համար։ Հայ խաղապահների հերթական զորախումբը մեկնեց Լիբանան։ Առաջիկա 6 ամիսներին իտալական զորախմբի կազմում հայկական խաղապահ ստորաբաժանումը մասնակցելու է ՄԱԿ-ի հովանու ներքո Լիբանանում իրականացվող Unifil առաքելությանը, ապահովելով Շամա ռազմաբազայի անվտանգությունը։ Հիշեցնենք, որ Լիբանանում իրականացվող խաղապահ առաքելությանը հայկական զորախումբը մասնակցում է 2014 թվականից։ Արարատի մարզի Վերին Արտաշատ համայնքում բացվել է նոր հուշահամալիր, նվիրված Հայաստանի եւ Արցախի սահմանները պաշտպանելիս արիաբար զոհված մարտիկների հիշատակին։ Հուշահամալիրը կառուցվել է բարերարներ Գարեգին եւ Ռաֆիկ Եփրեմյանների նախաձեռնությամբ ու օժանդակությամբ, որպես հարգանքի տուրք այն տղաների հիշատակին, ովքեր ընկել են հերոսի մահով։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական համալսարանում հյուրընկալվել են Հայաստանի ֆուտբոլի ազգային հավաքականի ֆուտբոլիստները։ Այցելության նպատակն էր ծանոթանալ հայոց բանակի ապագա սպաների առօրյային ու կենցաղին, կուրսանտներին ներկայացնել միջազգային ասպարեզում հայ ֆուտբոլիստների արձանագրած հաջողություններն ու առաջիկա ծրագրերը։ Զորավարժանը զինծառայողների համար յուրօրինակ դարբնոց է, մարզվում են, թրծվում, զարգացնում ու կատարելագործում իրենց հմտությունները։ 5-րդ բանակային զորամիավորման ստորաբաժաններն այս օրերին անցկացրել են հերթական զորավարժությունը, մասնակցել ակտիվորեն ու անվրեպ խոցել պայմանական հակառակորդին։ Թեման է ուժեղացված գումարտակի վերումը մարտական պատրաստակայության, Լրիվ Աշյանի հրաձգային գումարտակի անցումը հարձակման ընթացքից։ Վաղ առավոտյան ու զորամիավորման գրեթե ամբողջ կազմով զինծառայողները վերադասին են ներկայացնում պատրաստվածությունը մարտունակությունը։ Առաջին հերթին մարտավարությունն է պայմանական հակառակորդի հարձակումը և հայ զինծառայողների պատասխանը։ Մինչև այդ ու յուրաքանչյուր ստորաբաժանում բացազատել է իր ուսումնական կետն ու ներկայացրել այն հնարավորությունները, որոնք առաջնագծի տղաներին կօգնեն հաջողության հասնել։ Հերվում տեխնիկան է պայմանական հակառակորդին թիկունքից ճնշող անձնակազմը, հրետանին պատրաստվում է մարտական կրակով գումարտակային մարտավարական ցուցադրական զորավարժությանը։ Կողքի շարված ու մեկը մյուսի հետևից հրետանավորները գործի են դնում տեխնիկան, խոցում թիրախներն ու լսում արդյունքները։ Ղեկավարման կետն է արձանագրում, ապրեպ են խոցել բոլորը, պայմանական արկածախնդիրների շարժը կասեցված է։ Այս ամենից հետո միայն մարտադաշտ են մտնում տանկերը, հետևակային մարտական մեքենաներն ու մարտը վարող ստորաբաժանումները։ Մեկը մյուսին օգնելով ու ոչնչացնելով բոլոր թիրախները առաջ են ընթանում ու պատժում հակառակորդին, ծածանելով եռագույնը։ Զորամիավորման հրամանատարը հետևեց զորավարժությանն ու բարձր գնահատեց սպայական կազմի և ժամկետայինների գործողությունները, սցենարի մշակումն ու իրականացումը։ Խաղարկել ենք մխրճված հակառակորդի ջախջախումը և վերանգնումը առաջնագծի վերակառնումը։
Գեներալ մայոր Կարեն Աբրահամյանն ընդգծեց, որ յուրաքանչյուր զորավարժության ընթացքում ու իրական մարտում հաջողության հասնելու ամենակարևոր պայմանը դրան պատրաստվելն է, նոր գաղափարներ առաջ քաշելն ու անձնակազմին ճշգրիտ ղեկավարելը։ Հրամանատարների կողմից լիարժեք որոշումներ են ընդունվել և իրականացվել է համապատասխան ստորաբաժանումների և կրակի կառավարումը։ Մենք կատարենք վերջնական վերլուծություն, հիմի կբերենք բոլոր առանձնահատկությունները, դրականը, թերությունները եւ այդ վերլուծությունները կհասցնենք մեր անձնակազմին։ Զորամիավորման հրամանատարը զորավարժությունը սահմանված կարգով անցկացնելու եւ խնդիրները ժամանակին ու օպերատիվորեն կատարելու համար շնորհակալություն հայտնեց զինծառայողներին, մաղթելով խաղաղ, բայց հագեցած ծառայություն մարզումներով ու ամենօրյա նվիրական առաքելությամբ։ Դավիթ Դավթյան, Եղիշե Սողոմունյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։ Մոնթե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժարանը ԱԻՊ կրթական հիմնադրամի հետ համագործակցությամբ հայտարարում է ընդունելություն ԱՎԱԿ դպրոցի 10-ից 12-րդ դասարանների համար։ Դասավանդումը Արարատյան բակալավրիատ հայալեզու և միջազգայինորեն ճանաչված կրթական ծրագրով։ Դիմումների ընդունումը մայիսի 10-ից հունիսի 26-ը։ Ընդունելությունն անցկացվում է մրցութային կարգով։ Մանրամասներին կարող եք ծանոթանալ mil.am.kg-ից կամ զանգահարելով 128 հեռախոսահամարին։ Կրթությունն անվճար է, վարժարանը հոգում է կեցության, սննդի և հագուստի ծախսերը։ Ապագան կերտում են արդեն այսօր։ Մոնթե, ճանապարհ դեպի բարձունք։ Շարունակելով թեման, նշենք, որ այս շաբաթ ավարտվեց հակատանկային զորամասերից մեկի ճամբարային հավաքը, որի շրջանակներում զինծառայողներին հնարավորություն ընձեռվեց տեսական գիտելիքներն ամրապնդել գործնական հարթությունում։ Հակատանկայինների վարժանքների ու անցկացված կրակային զորավարժության առանձնահատուկ դրվագներն արձանագրել է մեր նկարահանող խումբը։ Գլխավորը ճիշտ նշանառությունն է ու թիրախի անվրեպ խոցումը։ Պատրաստ։ Հենց այս սկզբունքով էլ հակատանկային զորամասերից մեկի զինծառայողները մասնակցում էին մարտական հրաձգության զորավարժությանը։ Շուրջ մեկ ամսյա ճամբարային հավաքի ավարտին անցկացված մարտավարական զորավարժության նպատակն էր ամփոփել արդյունքներն ու ամրապնդել գիտելիքները, ընդհանուր գնահատական տալ զորամասի մարտական պատրաստությանը։ Երբ որ հրանոթը քո համարյա ուսի չափով բարձրանում է, ու սպասում ես անապետ փոշին, եթե դու տենաս կպել ես նշանակետին, թե չէ։ Հետի ամենալավ զգացողությունն է երբես մարտակները ծուսան ժամ։ Իհարկե, եթե կպել ես նշանակետին։ Կպել ես։ Ճիշտ այդպես։ Զորավարժությունն առանձնացավ նաև դասակի հրամանատար լեյտենանտ Նունե Ասատյանի մարտական հաշվարկի ներգրավմամբ։ Զինված ուժերի պատմության մեջ առաջին անգամ իգական սեռի ներկայացուցիչը մարտական կրակ իրականացրեց Շտուրմ S հակատանկային համալիրից։ Դուրս շատ է գալիս տեխնիկան, արկեքների հաղթահարումը, իր օպտիկայի հզորությունը կրակելու ամեն ինչը։ Նունեն նկատում է, որ իգական սեռի ներկայացուցիչները տղամարդկանց հավասար ծառայություն են իրականացնում զինված ուժերի տարբեր ստորաբաժանումներում, կարևորը կամային հատկանիշներն են։ Խորհուրդ եմ տալ դիմել, բայց որ դիմեն նրանք, ովքեր որ կարող են, իրոք ունեն կամքի ուժ, որ կարող են այդքանի միջով անցնել։ Պիտի լինես քո խոսքի տերը, առաջինը քո խոսքով լինես ու կամքի ուժը պետք շատ մեծ։ Թեև վաղ է գնահատական տալ զորավարժությանը ներգրավված մասնակիցների գործողություններին, այնուհանդերձ ակնհայտ էր, որ ստորաբաժանումները պատրաստ են հարկեղած դեպքում արագ արձագանքելուն և նախանշված ժամանակահատվածում առաջադրված մարտական խնդիրը կատարելուն։ Մենք զորավարության նպատակներին լիովին հասել ենք, արդյունքները զգալի են, բավական մեծ աշխատանք է տարվել ու հակատանկիստները իրենց պատրաստության մակարդակով այսօր զորավարությունների ընթացքում ցույց տվեցին իրենց ամբողջ պատրաստության մակարդակը։ Ընդհանուր առմամբ զորավարժությունը հակատանկային ստորաբաժանման զինազնակազմին առավել արդյունավետ գործելու, իրենց արհեստավարժությունը բարձրացնելու հնարավորություն ընձեռեց։ Բացի այդ, այն կարևոր միջոց դարձավ զարգացնելու ստորաբաժանման զինծառայողների փոխգործակցելու ունակությունն ու համատեղ աշխատելու արդյունավետությունը։ Զավեն Մաթևոսյան, Ներսես Իվանյան, Վոլոդյա Տերաստվածատրյան, Զինուժ։ Thank you.
Թողարկման այս հատվածում զինուժի ավանդական զինանոց էջն է, որի ընթացքում ներկայացնում ենք հայկական բանակի ինչպես նոր ձեռքբերումները, այնպես էլ եղած սպառազինությունը։ Այս անգամ իմ գործընկեր Արման Բայրամյանի թիրախում թշնամու թիրախները խոցելու հարցում մասնագիտացած տանկերն ու տանկիստներն են։ Տանկ, անգլիական այս անվանումը թարգմանաբար նշանակում է reservoir, բակ։ Այսպես անվանակոչեցին առաջին հրասայլերին անգլիական հակահետախուզության անդամները, որպեսզի հակառակորդը գլխի չընկնի բրիտանական տանկերի առաջնագիծ տեղափոխման մասին։ Առաջին համաշխարհային մանևրող եւ լայնածավալ ճակատամարտը շատ վաղ վերածվեցին դիրքային պատերազմի, որտեղ յուրաքանչյուր առաջխաղացում անձնակազմի հսկայական կորուստների հետ էր կապված։ Այս պայմաններում ստեղծվեց միջոց, որն անտեսելով հակառակորդի կրակի խտությունը եւ հրետանու աշխատանքը, ճեղքում էր թշնամու պաշտպանությունը եւ ճանապարհ բացում հետեւակի համար։ Առաջին աշխարհամարտի հսկայական եւ ոչ պրակտիկ զրահամեքենաներին շուտով փոխարինեցին ավելի թարմացված եւ նոր լուծումներով հարուստ տանկերը։ Երկրորդ համաշխարհայինը շատ հաճախ վերածվում էր տանկային ճակատամարտերի թատերաբեմի, որտեղ բազում զրահամեքենաների անձնակազմ էր անհավասար մարտում կերտեցին իրենց հերոսական պայքարի պատմությունը։ Թվական ազատագրված Շուշի պատմական այս լուսանկարում պատկերված դրա տեխնիկը մեկն էր այն մի քանի հակառակորդից վերցվածին տեխնիկաներից, որոնք արկային հայկական նորաստեղծ բանակի շարքերում իրավիճակը այլ էր կոնֆլիկտի սկզբնական հատվածում։ Ադրբեջանի տանկային ստորաբաժանումների դեմ պայքարում էին ազատամարտիկների հետևակային ուժերը, զինված ինքնաշեն հակատանկային միջոցներով։ Կիրառելով մարտավարական բազում հնարքներ, մեր ազատամարտիկները չէին ոչնչացնում ճնամու տանկերը, այլ միայն թեթև վնասում, ապա ստիպում հակառակորդին փախչել, թիկունքում թողնելով սեփական զրա տեխնիկան և սպառազինությունը։ Արդեն ժամեր անց վնասված ադրբեջանական տանկը կրկին մարտադաշտում էր, սակայն արդեն սպիտակ խաչ է իր վրա։ Մոնտենը այս թեմայով սրամտում էր. «ԼՉՊ-ը շատ լավ նախագահ է, ժամանակին տանկեր կնծայի, երբ որ մենք դրանց կարիքը շատ ունենք»։ Մեկ տանկ խփեցինք, 4 հատ տնտոն վերցրինք, 2 հատ 100 մմ-անոց և 2 հատ 76 մմ-անոց։ Զրահամեքենան վերված է մարտական պատրաստության աստիճանի։ Անձնակազմը տեղում է պատրաստ հրամանի դեպքում շարժվել ելման կետ և կատարել առաջադրված խնդիրը։ Այս զրահամեքենան միակը չէ, այլ մեկն է բազում այն տանկերից, որոնք կազմում են հայկական բանակի երկաթե բռունցքը, որն անհրաժեշտության դեպքում շեշտակի արվածով պատրաստ է ոչ միայն պաշտպանել մեր հենակետերի բնակիցը, այլև պատժել, ճեղքելով հակառակորդի թանկարժեք պաշտպանությունը։ Քանի դեռ կան խրամատներ, քանի դեռ կան պաշտպանական բնակիցներ, ապա դրանց ճեղքման համար պետք են տանկեր և տանկանման, այսպես զրահամիջոցներ։ Եվ պետք է ասել, որ մեր բանակը կիրառել է աննախադեպ հետաքրքիր մարտավարական լուծումներ, այսպես կոչված խառը զրահախմբերի մարտավարությունը, որը աշխարհում այսպես բավականին նորարարական լուծում է։ Մեր զորքերի բարձր մարտունակությունը ապահովված հենց դրանով, որ մենք ավելի շատ կենտրոնացած ենք որակական հատկանիշների վրա, այդ թվում նաև տանկային։ Ռուսական արտադրության այս զրահամեքենան ժառանգել է իր նախաոր խորհրդային պատերազմի հաղթանակակիր T-34-ի լավագույն հատկանիշները։ Մեխանիզմի աշխատանքի պարզությունը և հուսալիությունը, թիկունքում ունենալով բազում մարտական գործողություններ աշխարհի տարբեր թեժգետերում T-72 տանկերը արժանացել են շատերի վստահությանը։ Հայկական տանկային զորքերի գերակշռող մասը կազմող այս զրահամեքենաները պարբերաբար արդիականացվում են աստուն տեխնիկական սպասարկում։ Կատարվում է ամեն ինչ, որ մարտական մեքենան պատրաստ լինի յուրաքանչյուր ակնթարթ կատարել իր առջև դրված մարտական խնդիրը։ Երկաթե հսկաների ձայները այստեղ չեն լռում, պարապմունքները տեղում են ամեն օր եւ ամեն ժամ։ Բոլորը քաշ գիտակցում են։ Կրտնաջան աշխատանքը պարապմունքի ընթացքում կբերի հաղթանակի մարտադաշտում։ Անձնակազմից որևէ մեկի թերացումը այս դեպքում թերացումն է բոլորի, քանզի զրահամեքենան գործում է որպես մեկ օրգանիզմ, հարկավոր է արագ հուսավարել, վաղ նկատել հակառակորդին և իհարկե դիպուկ խոցել նշանակետը։ Պարապմունքների արդյունքները երկար սպասել չեն տալիս, միջազգային մրցույթների ժամանակ բոլորն են վկայում, հայկական տանկային ուժերը մարտունակ են պատրաստված և իհարկե մահաբեր հակառակորդի համար։ Վկայությունն այս խոսքերի միջազգային մրցույթների բազում մրցանակներն են և անգամ հաղթանակի համար շնորված T-90-ը։ Армия это
Հայաստանի թիմն այստեղ ուժեղագույններից է։ Ես մեծ հարգանքով եմ վերաբերում հայկական թիմին։ Մենք մոնղոլ տանկիստներս պետք է հայերից սովորենք։ Նրանք արժանի տղաներ են եւ մասնակցում են պատշաճ կերպով։ Չկա ավելի վեհաղթանակ, քան հաղթանակը մարտի դաշտում։ Եվ այս առումով հայ տանկիստներն ու հակատանկային ուժերը կրկին փայլեցին ապրիլյան քարոռիա պատերազմի ընթացքում, ոչնչացնելով հակառակորդի թանկարժեք զրահատեխնիկայի հսկայական թվականակ։ Կրվելով ավելի լավ սպառազինված եւ թվականակով գերազանցող հակառակորդի դեմ, մեր T-72-ները կոտրեցին հարձակման ողնաշարը, ստիպելով ադրբեջանական տանկային ասենի խուճապահար փախչել։ Տիկունքում լքելով նորագույն զինտեխնիկայի այրվող մնացորդները։ Տանկիստ, շատերը փոքր ժամանակ երազել են դառնալ այս երկաթե հսկայի անձնակազմի անդամը։ Այսօր անկախության սերնդի բազմաթիվ երիտասարդներ հասել են իրենց բաղձալի երազանքին։ Ուսումնասիրելով տանկային պատերազմների լավագույն փորձը, նրանք Արցախյան պատերազմի թող ու բողով անցած սպաների հետ միասին կազմում են մեր բանակի երկաթե բռունցքը։ Բռունցք, որ մեկ անգամ չէ որ ապացուցել է։ Հաղթանակը կերտում է ոչ թե թանկարժեք զրահամեքենան, այլ մարդը, որն այն ղեկավարում է։ Մնացեք խաղաղությամբ։ Հայրենիքի սահմանների անարեկությունը կախված է ոչ միայն բանակի մարտական պատրաստության բարձր աստիճանից կամ ունեցած տեխնիկայի քանակից ու որակից։ Ոչ պակաս կարևոր է նաև սահմանամերձ համայնքներում ապրող մարդու գործոնը։ Նրանք ապրում են ու աշխատում չնայած թշնամու կրակոցներին, տներ կառուցում, հարսանիքներ անում, սերունդներ մեծացնում, ոչ մի շանս չթողնելով թշնամու ծրագրին, ահաբեկելով դատարկել սահմանամերձ գյուղերը։ Հայրենիք և սահման խորագրի ներքո ներկայացվող տեսանյութը պատմում է նոր ազնաբերդ համայնքի հերոս բնակիչների մասին։ Հինավուրց ընկուզենիների մեջ թաքնված նոր ազնաբերդում այլևս ոչինչ չի հիշեցնում պատերազմական օրերի մասին։ Ժամանակին գրադի արկերից նկուղներում պատսպարված գյուղացիներն այժմ հանգիստ ու ապահով մշակում են իրենց այգիներն ու տնամերձողատարածքները։ Տեղի ինքնապաշտպանական ջոկատի կամավորականների փոխարեն այսօր արդեն համայնքի անդորն են հսկում ազգային բանակի ժամկետային և պայմանագրային զինծառայողները։ Տարիների ընթացքում հենակետի ավակ Միսակ Գրիգորյանի համար մարտական ծառայությունը, իր հենակետն ու անձնակազմը դարձել են նրա կյանքի անբաժան ուղեկիցները։ Իր ենթականներով անթակույցը պարտածող պայմանագրային սերժանտը գոհունակությամբ արձանագրում է. «Դիրքի անձնակազմը միակամ է, պատրաստ դիմագրավելու հակառակորդի ցանկացած ծադրանքի»։ Ես վստահ եմ անձնակազմի վրա, ու եթե պահագա, մենակ ես չէ, սաղել վստահ կլնեն, կհամոզվեն էդ, որ իրենք կարող են պահելես սահմանները։ Հենակետի տղաների վստահությունն ու լավատեսությունը կիսում են նաև նրանց թիկունքում գտնվող գյուղացիները։ Նրանք շեշտում են, սահմանագոտին հսկող զինծառայողներն ու իրենք մի ընդհանուր բռունցք են, պատրաստ առաջինիսկ անհրաժեշտության դեպքում պաշտպանելու հայրենի սահմանները։ Անմիջապես մի կրակոց եղավ, մենք ընդեղ ենք։ Մենք մեր տղեկով, կողի գյուղի տղեկով, մենք դրվել ենք, գիտենք։ Միանշանակ, փոքրից ամենափոքրը Անուշն է մեր գյուղի, այն երեխան, ընդամենը մի տարեկան չկա, դրանից սկսած մինչև 80 տարեկան տատիկներ ունենք, պատրաստենք միանշանակ։ Հակառակորդի մարտական հենակետերից դիտարկվող համայնքում տարեստարի ավելանում են երեխաները։ Բնակիչները զբաղվում են առօրյագործունեությամբ, վերանորոգում ու շենացնում իրենց օջախները։ Ոչ մի բան չի խնդրում, օրինակ, ստերաբելու համար։ Սահմանապահին կռվի վաղը կռվում ենք, աշխատանքի վաղը աշխատում ենք, ռեմոնտի վաղը ռեմոնտ ենք անում, միշտ արդյունքից։ Համայնքում օրեցօր ավելացող օջախներն ու դրանց լուսամուտներից փայլատակող լույսերը ոգևորում ու ուրախացնում են նաև գյուղացիների եւ հակառակորդի միջև կանգնած դիրքապահներին։ Մենք ստե կանգնած ենք, որ այդ լույսերը վառվեն։ Հանգիստ ենք, համար ապրում են, իրենց գործով զբաղվում են, գյուղատնտեսության մասնապահությամբ, պետք է ասենք, հենց այդ սահմանապահողների շնորհքն է։ Լավ զգացողություններ եմ ապրում, որ լիքը մարդիկ հենց հիմա կոնկրետ չեն, օրինակ Երևան խոսքի շատ մարդիկ ասում են հարդեք, մենք բայց չեն մտածում, բայց այն կոնկրետ մտածում ենք, մենք հիմա գլուխներս դնում ենք հանգիստ բարձին, որտեղ գիշերվա կեսին կայնացան։ Սկոն, որ չթողեն ոչ մեկ անցնել այսան ու գա մեր մոտ։ Եթե ու չեն թողի, անպայման չեն թողի։ Մեր երկրի սահմանների պաշտպանների շարքերն առաջիկա զորակոչին կհամալրվեն նաև նոր ազնաբերդի զինակոչիկներով։ Նրանցից մեկը տեղի ինքնապաշտպանական ջոկատի անդամ ազատամարտիկ Հմայակ Ռուշանյանի որդին է, Արտյոմը։ Խոսելով այդ մասին, Հմայակը նշում է, որ իրեն համակող միակ զգացմունքը հպարտությունն է։ Մենք
սահմանի ապրած ենք, սահմանի գիտենք, շնամուն գիտենք։ Զենքն էլ հասկանամ, ինքը պետք գնա, դրվի պայքարի հայ ազգի հանուն։ Տղես դենց հա։ Պատրաստված ես, պատրաստված ես։ Սիա։ Զավեն Մաթևոսյան, Ներսես Իվանյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Ապրիլյան Քարոլյան լրջագույն փորձություն էր նաև բժիշկների համար, նրանց հերոսական ջանքերի շնորհիվ հաջողվեց բազմաթիվ կյանքեր փրկել։ Պատերազմական 4 օր, որոնք մեր բժիշկները հաղթահարեցին առաջին հերթին անսահման նվիրումի շնորհիվ, նրանցից մեկն էլ կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի վիրաբուժական բաժանմունքի պետ Սևակ Շահբազյանն է։ Պատիվ ունեմ էջի այս շաբաթվա հերոսը։ Բժշկի հետ ծանոթությունը կարճ է տևում, օրը հագեցած է, առաջիկայում մի քանի վիրահատություններ կան, առաջարկում է իր մասնագիտական առօրյային հետևել վիրահատարանում։ Մեզ արդեն հրավիրում են վիրահատարան, մեր առաջ վիրահատությունը պետք է սկսենք, արժում ենք դեպի վիրահատարան։ Սևակ Շահբազյանը ծառայությունը ազգային բանակում սկսել է որպես զորամասի բուշկետի պետ, հետո հեռավոր սահմանային հոսպիտալում եղել ավակ օրդինատոր, ապա վիրաբուժական բաժանմունքի պետ։ 2014 թվականին նշանակվել է Պաշտպանության նախարարության կենտրոնական կլինիկական զինվորական հոսպիտալի վիրաբուժական բաժանմունքի պետ։ Իսկ արդեն այն հարցին, թե ինչու բժշկի մասնագիտություն, այն էլ զինվորական, բժիշկ Շահբազյանը պատասխանում է վիրահատության ավարտից հետո։ Երբ որ նոր ընդունվում է բժշկական համալսարան, ինքս ինձ մեջ արդեն ես որոշել էի, որ պետքա, եթե բժիշկ ուրեմն պետքա դառնամ վիրաբույժ։ Հայրս զինվորական էր, հետ երևի պատճառ հանդիսացավ, թե չգիտեմ ինչ ասեմ, որ փոխեցի ռազմաբժշկական ֆակուլտետ։ Ապրիլը բարդ էր, սակայն բոլոր դժվարություններն անցյալում են, կարևորը փորձությունները պատվով հաղթահարվեցին։ Այդուհանդերձ ապրիլը նաև հնարավորություն էր, որպես զինվորական բժիշկ կայանալու նաև պատերազմական իրավիճակում։ Առանձնահատուկ է ցանկացած վիրահատություն, սակայն միշտ էլ անմոռանալի է առաջինը։ Որ կողքս ավակ ընկերներ չեն եղել, հենց իմ նեղ մասնագիտությամբ դա եղել է Ջաբրելի զինվորական հոսպիտալում։ Բժշկի սեղանին անավարտ տեխնացուական աշխատանքն է, եւս մի քանի շտրիխ եւ այն կհանձնվի բժշկական գիտությունների առաջատարների դատին։ Պետք է խոստովանել, որ չնայած երիտասարդ տարիքին, Սևակ Շահբազյանը բավականին լուրջ բաժանմունք է ղեկավարում։ Մինչ զրուցում ենք, բժշկի աշխատասենյակի դուռը կրկին թակում են։ Հեռավոր սահմանային զորամասի զինծառայողը մորն է բերել բուժզննման, իսկ հիվանդի առողջությանն առնչվող ամեն բան բժշկի համար առաջնային է։ Ուստի ստիպված ենք հրաժեշտ տալ բոլոր հիվանդներին շուտապույտ ապաքինում մաղթելով։ Նայորը Համբարձումյան, Վոլոդյա Տեր Աստվածատրյան, Զինուշ։ Մասնագիտություն ընտրելիս շատերը նայում են դեպի ապագա։ Կան մասնագիտություններ, որոնք միշտ լինելու են շատ կարևոր, քանի դեռ մարդկությունը գոյություն ունի։ Իմ մասնագիտությունը հայրենիք պաշտպանելն է։ Իմ մասնագիտությունը խաղաղ ապագան է։ Իմ մասնագիտությունը երկրի ապահովությունն է։ Ռազմական գիտությունը առաջնորդների ընտրությունն է։ Ընդունվել ցանկացողները պետք է դիմեն տարածքային զինվորական կոմիսարիատ։ Այս շաբաթ չափազանց հաճելի լուր ստացանք հեռավոր Բրազիլիայից։ Այդ երկրում անցկացվող միջազգային կինոփառատոնը, որն աշխարհում անցկացվող այդպիսի միջոցառումների շարքում ամենահեղինակավորներից է համարվում, ուշադրություն էր դարձրել Զինուժի ժամկետային զինծառայող Ալեքսանդր Բաղդասարյանի նկարահանած ֆիլմին։ Զինվորը Պաշտպանության նախարարության աջակցությամբ ճանապարհ ընկավ Բրազիլիա և վերադարձավ հաղթական արձանիկով իր ճանապարհ ֆիլմի համար։
Նկարահանվել է Հայաստանում, արժանացել մրցանակների ու արդեն հասցրել ցուցադրվել օվկիանոսից այն կողմ Բրազիլիայի միջազգային կինոփառատոնում ճանապարհն արժանացել է լավագույն ֆիլմ մրցանակի։ Հայաստանն այս փառատոնին առաջին անգամ մասնակցեց ու այս տարի Ալեքսանդրը նաև միակն էր տարածաշրջանից։ Մրցույթին մասնակցում էին հիմնականում եվրոպական երկրներից եւ ԱՄՆ-ից։ Բնականաբար հիմնականում մասնակցում էին Բրազիլիայի կինոգործիչները, Ամերիկա, բայց կային նաև տարբեր երկրներից, Միացյալ Նահանգներից, Ֆրանսիայից, Իտալիայից, Ռուսաստանից ու բայց Հայաստանից մենակ ես էի ու այդ ֆեստիվալի պատմության մեջ Հայաստանից երբևէ ֆիլմ չի գնացել։ Նրանց էլ էր հետաքրքիր իմանալ, ով ենք մենք, ինչ ֆիլմեր ունենք, ինչով ենք զբաղվում, ու շատ անսպասելի էր այն փաստը, որ հենց Best Short Film մրցանակ իրանք կտան Հայաստանին, անսպասելի էր ու ուրախալ։ Ֆիլմի ռեժիսորը ժամկետային զինծառայող է, ստեղծագործում է նաև ծառայության ընթացքում, մասնակցում է Զինուշ հեռուստացրագրի պատրաստման աշխատանքներին։ Շարքային Բաղդասարյանի ճանապարհ ֆիլմը կարողացել էր զարմացնել արտասահմանցի կինոգործիչներին ու հաղթել գլխավոր անվանակարգում։ Արձագանքները եղել են շատ ջերմ, ու շատ լավ ընդունել էին, հավանել էին ֆիլմը, մոտիկացել էին, շնորհավորել էին, և տարբեր մարդիկ, ովքեր չէին տեսել, իրենք խնդրում են, ասում են, ոնց կարող ենք տենանք ֆիլմը, ինչ արժի ձեր ֆիլմը, ինչ բյուջեներ է Հայաստանում, ընդհանրապես ուզում են Հայաստանից տեղեկանան։ Հանդիսատեսին հետաքրքրել էր հատկապես ֆիլմի սյուժեն ու մարդկային պատմությունը, հեղինակն ամբողջ ընթացքում ներկայացրել է այն ընտրությունը, որը պետք է կատարի հերոսը, և այն իրավիճակը, որը կարող է լինել պատերազմի ժամանակ ու դժբախտ պատահարից հետո։ Ճանապարհ ֆիլմը դա երկու տարբեր պատմություններ են տեղի ունեցող տարբեր ժամանակաշրջաններում, բայց կրելու երկուսն էլ կրում են միևնույն իմաստը, ինչպես մնալ մարդ անմարդկային պայմաններում։ Երիտասարդ ռեժիսորի համոզմամբ ֆիլմի հաջողության գրավականը գաղափարն է ու այն ցանկությունը, որ դնում է ռեժիսորն իր առաջ և ստեղծագործական ու տեխնիկական անձնակազմը, որն աշխատում է սիրով ու նվիրումով։ Հենց այս ամենը տեսավ ու գնահատեց փառատոնի ժյուրին։ Շնորհակալ եմ ամբողջ թիմին ինձ հետ աշխատելու համար, առանց որոնց պարզապես անհնար կլիներ սկսել և ավարտի հասցնել ֆիլմը, և դա նաև նրանց շնորհքն ու հաջողությունն է, որ ֆիլմը մասնակցում է միջազգային փառատոնների և հաղթող դուրս գալիս։ Ծառայության ընթացքում էլ Ալեքսանդրը շարունակում է գրի առնել նոր գաղափարներ, սցենարներ մշակել ու պատրաստվել, որպեսի առաջիկայում «Կյանքի կոչի» հաջորդ նախագիծը ավելի մեծ մասշտաբներով ու ավելի պրոֆեսիոնալ կատարմամբ։ Դավիթ Դավթյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Մեր զինծառայողների ամենօրյա ծառայությամբ, հաջողություններով և քարոռիայի ընթացքում ցուցաբերած սխրանքներով հպարտանում են նաև մանուկները։ Շենգավիթ վարչական շրջանի համար 136 մանկապարտեզի փոքրիկների, հայոց բանակի հաղթանակների, հայ զինվորի ու հայրենիքի շուրջ մտորումներն ու պատկերացումները ներկայացվող տեսանյութում։ Քաջ զինվոր, հայ վարդի, սուրբ նահատակներ, երդվում ենք վրեժ խնդիր լինել, ձեր թափած աննիմ ամաննի կաթիլ այրան համար։ Երդվում ենք, երդվում ենք, երդվում ենք։ Իմ հայրիկը կապիտանա, որ տարավ զորամասն դեր կապիտան, գնդապետ, կար, մայոր, լեյտենանտ, զինվորներ, իմ հոպարը զինվորը, հայոց բանակում է ծառայ է, եռնիկներ, հոպարը գիշերները հելնում է դիրքերում, հայրենիքն է մեր պաշտպանում։ Արցախը մերն է ու միշտ կլինի, այն Հայաստանի սիրտն է հոգին, թո անկուշ թուրքը դա լավ իմանա, Արցախի տերը երբեք չի դառնա։ Բանակը հենց այն զոր ուժն է, որը պաշտպանում է մեր հայրենիքը թշնամու հարձակումներից։ Մենք էլ երբ մեծանանք, անպայման ծառայելու ենք բանակում, սովորելու ենք կրակել, տանկ, զինվորական մեքենա, օդանավ վարել։ Շենգավիթ վարչական շրջանի թիվ 136 մանկապարտեզի սաներն ամիսներ անց կհամալրեն առաջին դասարանցիների շարքերը։ Հրաժեշտ մանկապարտեզին ու վերջին ցերեկույթը ազգ բանակ խորագիրն է կրում։ Հյուրերն այսօր փոքրինչ այլ են, համազգեստ կրողները շատ են, իրենք էլ սովորականից տարբեր են հագնվել, զինվորական համազգեստ են կրում, և որ ամենաուշագրավն է, մեծ խանդավառությամբ ու սիրով։ Վերջին ցերեկույթ ու վերջին դաս։
Կյանքի մեծ ճանապարհին առայժմ իրենց փոքրիկ, բայց հաստատուն քայլերն անող այս երեխաների համար հիշարժան օր, որ երբեք չեն մոռանա։ Իրենք երթվել են ծառայել հայրենիքին դեռ մանկապարտեզում։ Զավեն Մաթևոսյան, Նաիրա Համբարձումյան, Եղիշե Սողոմոնյան, Զինուշ։ Շարունակելով երեխաների թեման, ավանդույթի համաձայն հունիսի 1-ը նշվեց նաև Պաշտպանության նախարարությունում։ Այդ օրը նախարարության որպես կանոն փակ դռները բացվել են երեխաների առջև։ Տարածքն էլ վերածվել էր մանկական խաղարապարակի, զբոսայգու և համերգային հարթակի։ Մանուկների հետ ու մանուկների կողքին հունիս 1-յան տրամադրություններին հետևել է իմ գործընկեր Նաիրա Համբարձումյանը։ Հունիսի 1-ը տարվա 152-րդ և ամռան առաջին օրն է։ 1950 թվականից ի վեր այս օրը նշվում է որպես երեխաների պաշտպանության միջազգային օր։ Հունիսի 1-ին արդեն ընդունված ավանդույթի համաձայն իրենց ծինծառայող հայրիկների ու մայրիկների հետ վաղ առավոտյան պաշտպանության նախարարությունը ինշտապել սպասված ու սիրված փոքրիկները։ Նրանք դեռ փոքրիկ են, բայց գիտեն ինչ է հայրենիքը, զինվորը, բանակը։ Մեծանալով նրանք նաև կհասկանան, որ հենց հանուն իրենց անհոգ ու խաղաղ օրերի է, որ հայրիկը օրը շարունակ խրամատում է, մասնակցում է զորավարժությունների, մայրիկը ծառայողական խնդիրները կատարելու համար է, որ ուշ է տուն հասնում, իսկ առայժմ ծնողների աշխատավայրը նրանց համար հունիս 1-յան տրամադրություն ունի։ Բանակում հայկական կարևորը զինվորն է Հայոց, ծառայեմ հայրենիքին, թող պոպի իմ հոգին, կարևորը զինվորն է Հայոց։ Պաշտպանության նախարարությունում հունիս 1-յան տոնական համերգի մեկնարկից առաջ նախ պարգևատրվեցին ազգ բանակ խորագրով համաժողովի ընթացքում կազմակերպված մրցույթների լավագույն մասնակիցներն ու կրթօջախները, հրաձգություն վարժասարքից ինքնաձիգի քանդում հավաքում, ուժային վարժություններ, ինտելեկտուալ խաղ և թումո բանակում մարզաձևերում ապրիլի վերջին իրենց ուժերը չափեցին Հանրապետության 234 ուսումնական հաստատություններից հազարավոր աշակերտներ։ Հունիսի 1-ին պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը լավագույններին անձամբ հանձնեց մրցանակները։ Այսօր այստեղ հավաքված են մեր պաշտպանության նախարարության զինված ուժերում ծառայող մեր զինվորականների, նախկին տարիների պատերազմի մասնակիցների, երեխաները, թոռնիկները և իդեմս իրենց բոլոր մեր երեխաներին, Հայաստանում ապրող բոլոր բալիկներին, Հայաստանում և Արցախում բոլորին շնորհավորում ենք և մաղթում խաղաղ երկինք, կրթվելու, զարգանալու, կայանալու անսահմանափակ հնարավորություններ։ Մրցույթի արդյունքներով առաջին տեղն էր գրավել Արարատի մարզի Նոր Խարբերդ գյուղի համար 2 միջնակարգ դպրոցը։ Երկրորդ տեղը Հայ Ասպետ կրթական բարեգործական հիմնադրամի հիմնական դպրոցը և երրորդ տեղն էր զբաղեցրել Արմավիրի մարզի Արևադաշտ գյուղի միջնակարգ դպրոցը, որոնց ներկայացուցիչներին պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանը պատվոգրեր հանձնեց։ Ազգ բանակի ընթացքում ցուցաբերած ակտիվ մասնակցության և բարձր արդյունքների համար խրախուսական մրցանակի արժանացավ երկրապահ կամավորականների միության պատանի երկրապահ ակումբը։ Այնուհետև պաշտպանական գերատեսչության վարչական համալիրի Բաքու մեկնարկեց տոնական համերգային ծրագիրը։ Կավճանկարներ, երգ ու պար կրկեսային համարներ, ուրախ գնացք ու կարգ փուչիկներ, ժպիտներ, այսպես է նշվում մանուկների տոնը պաշտպանության նախարարության հարկի ներքո։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, կհանդիպենք զինվորական կարգապահությամբ մեկ շաբաթ անց, նույն տեղում, նույն ժամին։ Բանակային կյանքին հետևեք նաև Արցանց պաշտոնական կայքի և Զինուժի YouTube-յան էջի միջոցով։ Շնորհակալություն ուշադրության համար և ցտեսություն։